Ցուցադրման հովանավորն է Պերոս ապրանքանիշն իր մակրող միջոցներով։ Պերոս, լայն ընտրանի, նուրբ և բնական հոտերով լվացքի փոշիներ բոլոր տեսակի հագուստների համար, խոհանոցի, ինչպես նաև մանրահատակի և սալիկների համար փայլեցնող հեղուկներ, յուղի հետքերը մաքրող հատուկ նյութեր և ամենակարևորը, հատուկ լաբորատոր փորձակնությունները ապացուցել են, որ Պերոսը համապատասխանում է ISO միջազգային ստանդարտին։ Պերոս, որակը գնից բարձր, երբ փորձեք, կհամոզվեք։ Պերոս, կատարյալ մաքրություն ձեր բնակարանում։ Հաղորդման գործընկերն է Վիվալդի հոլը։ Ռեստորան Վիվալդի Հաղորդման գործընկերն է Լուլու Լյուքս Բուտիկը։ Լուլու կանացի մասնագիտացված խանութը առաջարկում է երեկոյան եւ արսանեկան ինքնատիպ շքեղ սկեսներ նրբաճաշակ կանանց համար։ Լուլուն ներկայացնում է ամերիկյան Ջովաննի, Ֆավիանի, Լաֆեմե, այժմ արդեն աշխարհահռչակ Մեջի Սոտերո բրենդի միակ պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Լուլու, եթե նախընտրում եք փայլն ու շքեղությունը, համեցեք Մաշտոցի 48։ Լուլուն սպասում է ձեզ։ Բարի երեկո, սիրելի հանդիսատես, բարի երեկո, սիրելի հեռուստադիտող։ Բարի երեկո, հարգարժան տիկնայք եւ պարոնայք, սիրելի հյուրեր։ Երկրի եթերում մայեստրո շոուն է, մայեստրո, երաժշտություն։ Ով է մեր այսօրվա հյուրը։ Այո, հարց, որ ամենաշատն է հետաքրքրում մայեստրո շոուի հեռուստադիտողին։ Նա երգում է 12 տարեկանից, իսկ առաջին տեսահոլովակը եթերում հայտնվեց 2004-ին։ Չգիտեմ, բայց ասում են, որ նա շատ բարի է։ Իսկ մենք մեր հերթին կարող ենք ասել, որ նա շատ համարձակ է, անկեղծ է եւ իհարկե խենթ։ Համաձայն ես? Համաձայն եմ, իսկ ես ավելացնեմ, որ 3 տարի առաջ նրա մասին սկսեցին խոսել նաեւ Հայաստանի սահմաններից դուրս։ Նա շատ, շատ անմիջական անձնավորություն է, իսկ որ ունի փայլուն ձայնային տվյալներ, դա անհերքելի փաստ է։ Եվ այսպես, մեր հյուրն է Սոնա Շահգելդյանը։ Սոնա Շահգելդյան, Patras tem que spaser yo tsoverni ver pantratis anum neser kes marastreten kamurner borastes khochndotner lok mi pokerser ser chutogas kamine Ooh.
Շնորհակալություն։ Սոնա Շահգելդյան։ Ես կոչվում եմ դեպի երկինք, երաժշտությունը Արամ Ավակյանի, խոսք Անիտա Հախվերդյանի։ Հենց այս երգի հիման վրա նկարահանվեց Սոնա Շահգելդյանի առաջին տեսահոլովակը։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Նույնիսկ հիմա մի քիչ հուզվեցի։ Սոնային կարելի է համարել երաժիշտ առաջնահերթ, հետո նոր երգչուհի։ Այս բնորոշումը տվեցին նրան նոր ալիքի կազմակերպիչները, երբ լսեցին այս երգը։ Այդպես է։ Այո, կորուստ է գանձ երգը երբ կատարեցի։ Բնականաբար 3 երգ կատարեցի այնտեղ, 3-ն էլ տարբեր, Մարինա ջան, բայց այս երգից հետո եւ փորձերի ընթացքների ժամանակից այդպիսի բաներ ասեցին, որի համար ես միայն ուրախ եմ եւ հպարտ։ Կորուստ թե գանձ ներկայացնում է Սոնա Շահգելդյանը, երաժշտությունը Մարտին Միրզոյանի, խոսք Անիտա Հախվերդյանի, երգ, որ 2010-ին Սոնային հաղթանակ բերեց նոր ալիք մրցույթում։ Եվ այս հաղթանակը մեր բոլորինս էր։ Վերջո ինչ է կորուստ է կաս գտել եմ գիտեմ ու եթե կես կորսնեմ առավոնիս ես այս կյանքում կգժվեմ իրոն ոչ ոն չէ կարող համատար որ սիրոն որոք ես կարող եմ մի կսից դարձնել ավել չէ կարող կես ոչ ոք ինձ նամա կարծում եմ ինձ համար ես ծպել Արևն է խամրում, երբ մեր սերն է տեսնում Մեծ երկինքն անգամ մեզ է սկսել խանդել Իմ ադեմ արդեմ, դու ասա ինձ խնդրեմ Որ կորուշ էր այլ գանձեր այս սերը մեջ Գտել եմ գիտեմ, ու եթե կես կորուշ Սոնա Շահգելդյան, Սոնա, մեզ հայտնի է, որ դու սիրում ես այցելել Հայաստանի տարբեր վայրերում գտնվող պատնամշակութային կոթողներ և այցելելուց բացի դու նաև ինքդ հետաքրքրվում ես այս կամ այն կոթողի շինության պատմությամբ։ Եվ այդ հարցում գիտենք, որ այո, քեզ ասում են, որ քեզ այդ հարցում օգնել է տատիկը, որը պատմության ուսուցչուհի է, նաև տատիկիս ծափահարել։ Ողջունենք տատիկին, նաև Սոնայի դասղեկն է եղել, կարծում եմ շատերը տեղեկացված են դրա մասին։
Դե իսկ այս պահին սիրելի հանդիսատես եւ հեռուստատեսող եւ սիրելի Սոնա, անակնկալ ուշադրությունը դեպի էկրան, փորձենք միասին թերթել հուշ ալբոմը։ Սիրով։ Ուշադրություն դեպի էկրան։ Անուշիկ բալիկ է դեսնան։ Հիմա էլ Անուշիկ բայց ախն բալիկ չի։ Սոնա չարաչի չի։ Այո։ Ոնց կարող եմ ասել։ Անկյուն կանգնեցրել են քեզ։ Սիմբան կա։ Մամա առհասարակ դպրոցում։ Ընդհանրապես տանը դպրոցում։ Չէ, այդպիսի բաներ չի եղել, բնականաբար կարծում եմ դա լավ էլ չէր լինի, որ լիներ, բայց շատ չար երեխա եմ եղել։ Մենք տեսանք, որ դու մշտապես փոքր տարիքում եւ այժմ նույնպես շրջապատված ես հարազատներով, բարեկամներով, մտերիմ անձանցով, բայց այ հետաքրքիր է շոու բիզնեսում այդ ընկերությունը, այդ լավ բարի հարաբերությունները պահպանվում են։ Դե չեմ կարող ասել բոլորի հետ շփվում եմ, բոլորի իմ ընկերներն են, մենք բոլորս իրար շատ սիրում ենք կամ ինձ սիրում են։ Պետք է լինել միշտ անկեղծ, ամիջական։ Ես ընկերասեր մարդ եմ շատ։ Դե այս փոսկերից հետո մեզ մնում է ներկայացնել հաջորդ ստեղծագործությունը, որը կոչվում է «Դու մենակ չես»։ Երաժշտությունը Նարեա Բալայանի, խոսքը Անիտա Հախվերդյանի։ Ձեզ հետ իհարկե Սոնա Շահգելդյանն է։ Որը մենակ չի բնավ։ Սոնա Շահգելդյան
Շնորհակալություն։ Սոնա, մեզ նաև հայտնի է, որ դու դեռ մանկուց տանը լսել ես միայն որակյալ երաժշտություն։ Ես դաստիարակվել եմ, ոչ թե ես, այլ դու, սակո խոսքերն եմ ես մեջբերում Ջորջ Բենսոնի, Մայքլ Ջեքսոնի եւ Ուիթնի Հյուստոնի երաժշտության ներքո։ Շատ լավ, Սոնա, կրկին վերադառնանք դպրոցական տարիներին։ Մենք արդեն խոսեցինք այս մասին, որ դու միայն որակյալ երաժշտություն ես լսել, մենք չենք հասկացում։ Մենք գիտենք նաև, որ դպրոցում նույնիսկ հանդեսների ժամանակ դու փորձել ես նմանակել այս կամ այն գերաստղին, օրինակ Մայքլ Ջեքսոնին ես փորձել նմանակել դեռ դպրոցական տարիներին։ Դա վաղուց էր, 12 տարեկանից, դից նմանակումներ էի անում երկիչների, թե ձայնային, թե պարելով արդեն։ Բայց քանի որ մենք նշեցինք, որ Անուշիկ Բալիկ էր, Անուշիկը մնացել է, Բալիկը մեծացել է, ինչ որ մի բան պետք է հիշենք քո մանկությունից։ Այս պահին կրկին ուշադրություն դեպի էկրան եւ մենք ունենք հնարավորություն տեսնել այդ բացառիկ կադրերը միայն մեզ մոտ։ Ուշնիր թևով դեր իրորու չեն հայտնվել այս կողմերում։ Նա ինչպես է համարցակվել, թե ուզում է կյանքի ծրկվել։ Ոցի պարա, այսպես էր կոչում ստեղծագործին, որ ներկայացրեց Սոնա Շահգելզյանը։ Այդ շարժումը մնացել է։ Շարժումը փոխանցվել է։ Երկրի եթերում շարունակվում է Մաեստրո շոուն, իսկ մենք գտնվում ենք Վիվալդի հոլում։ Լավագույն ժամանց, լավագույն վայրում, մտապահեք հասցեն Ազատության 24, Վիվալդի հոլ, եթե պատրաստում եք հարսանյաց հանդեսին։ Մեր գործընկերն է նաև Լուլու խանութ սրահը, անկրկնելի, գեղեցիկ, յուրօրինակ, հարսանեկան եւ երեկոյան զգեստների նոր հավաքածուն արդեն Մաշտոցի 48 հասցեում։ Իդեպ, շրջանավարտների համար գործում է 10-ից 80% զեղչ։ Լուլու Լյուքս Բուտիկ։ Դե իսկ գեղեցկության հարցում մեզ օգնում են մեր մյուս գործընկերները։ Հոսքը ֆավորիտ գեղեցկության սրահի մասին է, հաստեղ օրենացի 8 լավագույն սանրվածները միայն ֆավորիտ գեղեցկության սրահից։ Կրկին ասում ենք բարի գալուստ Մաեստրո շոու եւ իհարկե շարունակում ենք մեր երեկոն, մինչ մի քանի րոպեից մեզ կմիանա երեկոյի հերոսուհին, ողջունենք մեր երաժշտական խմբին, բեմում իհարկե Վիվալդի երաժշտական համույթն է։
հաղորդման գործընկերն է Վիվալդի հոլը։ Ռեստորան Վիվալդի Ցուցադրման հովանավորն է Պերոս ապրանքանիշն իր մաքրող միջոցներով։ Պերոս լայն ընտրանի, նուրբ եւ բնական հոտերով լվացքի փոշիներ բոլոր տեսակի հագուստների համար, խոհանոցի, ինչպես նաեւ մանրահատակի եւ սալիկների համար փայլեցնող հեղուկներ, յուղի հետքերը մաքրող հատուկ նյութեր եւ ամենակարևորը, հատուկ լաբորատոր փորձակնությունները ապացուցել են, որ Պերոսը համապատասխանում է ISO միջազգային ստանդարտին։ Պերոս, որակը գնից բարձր, երբ փորձեք, կհամոզվեք։ Պերոս, կատարյալ մաքրություն ձեր բնակարանում։ Երկրի եթերում Վիվալդի հոլից շարունակվում է Մաեստրո շոուն։ Այս պահին երկի պրեմիերա սիրելի հեռուստայետող, երկի հեղինակ Արթուր Նիկողոսյան, երկը կոչում է Ձերքդ մեկնիր։ Ձեզ հետ բեմում է անզուգական Շագելյանը։
Երբ նորալիք մրցույթի հոբելյանական երեկոյի ժամանակ կազմակերպիչները Հայաստանի պատվիրակությանը իդեմս Մհերի, Էմի և ինձ առաջարկեցին կատարել Առնո Բաբաջանյանի «Վերադարձու ինձ» երաժշտությունը հայտնի ստեղծագործությունը, ես այնքան սիրեցի այն, որ որոշեցի ընդգրկել իմ երգացանկում, փաստում է Սոնա Շահկելյանը։ Ինչպես կարելի է անտարբեր անցնել նման հանճարեղ ստեղծագործությունների կողքով։ Խոսքն իհարկե մեծանուն հայ կոմպոզիտոր Առնո Բաբաջանյանի մասին է։ Վերնի մնե մուզիկո, երաժշտություն Առնո Բաբաջանյանի, խոսք Անդրեյ Վոզնեսենսկու, ձեզ հետ Սոնա Շահգելյանն է։ Вслед за мной на вопных лыжах ты летишь, за спиной растает свет от водных лыж. Ты услышь их музыку, услышь, как от волшебного смычка такая музыка. Уйду, тебя от дома уведу, наведу всех знакомых, уведу. Уйду, на радости веду, одной натянутой струной мы связаны с тобой. Ты сквозь года, ты сквозь года летишь со мной, как будто ангел загорелый за спиной. Верни мне музыку, без музыки тоска. Мы расстались, но осталась наша музыка. Ты сквозь года, ты сквозь года лишь со мной, как будто ангел загорелый за спиной. Никогда не возвращусь я никогда, никогда не запоет уже вода. Без следа все сумело, без следа ложь не нужна и грусть цена, струна оборвана. Ты сквозь года, ты сквозь года летишь со мной, как будто ангел загорелый за спиной. Верни мне музыку, без музыки тоска. Мы расстались, но осталось наша музыка. О-о-о! Ты сквозь года, ты сквозь года летишь со мной, так будто ангел загорелый за спиной. Верни мне музыку, без музыки тоска. Мы расстались, но осталась наша музыка. Браво! Հրաշալի ստեղծագործություն, հրաշալի կատարում, Սոնա Շահգելյան։ Եվ ասեմ, որ այս երգը առաջին անգամ կատարեցի այստեղ կենթանի ձայնով։
Bravo. Հիրավի ոսկե ձայն եւ ոսկե թելերով հյուսված նոտաներով, այսպես ասած, հյուսված երաժշտություն։ Նաև շատ հետաքրքրում էր մեզ, ինչպես ես դու համադրել, այ քիչ առաջ մենք զրուցում էինք, ոչ մի կերպ չկարողացանք հասկանալ այ համադրել քո գունային, այդպես գաման մեր զգեսների հետ։ Փորձել ես ինչպես համատեղել, հա, մեզ։ Ես չեմ իմացել, որ դուք այսպիսի գեղեցիկ տեսք ունենաք եւ համադրություն։ Ոչ, ասեմ, որ իմ մոտ ամեն ինչ տենց ստացվում է, ու քանի որ ես մի քիչ հաջողակ մարդ եմ, ծանր մարդ չեմ, թեթև մարդ եմ, երևի Զավեշտալի է ստացել այս զավեշտները։ Եվ ասեմ, որ եկել եմ հատուկ այս գեղեցիկ հաղորդմանը մայստրոշու, երևի համատեղել եմ այս գեղեցիկ բեմից, պետք է լինեի ավելի գեղեցիկ ներկայանալ։ Եվ համահունչ։ Այդպես ստացվել է, հենց ստացվել է, ստացվել է, այո։ Մեզ մոտ կա այսպես հետարքել, որ կոչվում է մայստրոն կատակումը։ Մենք ունենք 5 անսպասելի, բայց հումորով լի հարցեր, բլից հարցեր, եւ ակնկալում ենք քեզանից դարձալ անսպասելի, հումորով լի պատասխաններ։ Այ առաջինը ինչ կգա մտքիդ, պետք չէ ինտելեկտուալ այդպես պատասխաններ տալ, ընդհանրապես։ Եվ այսպես հարց առաջին, դու քեզ համարում ես կոմիլֆո, պոլիգլոտ թե հոմո սապիենս։ Բնականաբար երրորդը։ Ասեմ, դուք հիմա հումոր եք իրականում, եւ ասեմ, խենթեք մի քիչ, ասեմ, որ բնականաբար ես համարում եմ ինձ բանական մարդ։ Բրավո, բանական մարդ։ Տատիկն է օգնել ժամանակին։ Տատիկը չի օգնել։ Լավ, սոնա, ի՞նչ կանեիր, եթե փողոցում գտնեիր մեծ քարով ադամանդով, ադամանդա կուռ մատաննի։ Եթե իրոք գտնեի, տենց, բայց ինչքան մեծ։ Բավականին։ Ադամանդակուր։ Լավ, եթե ես գտնեի, բնականաբար կվերցնեի եւ կբաժանեի կարիքավոր մարդկանց։ Հետաքրքրի է, թե տենց բան իհարկե լիներ։ Թեկուզ եթե գումարի տեսքով է լիներ, մարդ էս կարողա լինում է, էլի այդպիսի դեպքեր, մեկ-մեկ բախտը ժպտա։ Ծափարեք, բայց ամենահետաքրքիրը, որ սոնան սկզբից հարցեց, ինչքան մեծ, այ կարատի չափներ հետաքրքիր։ Կարատի ունիքը ունի մեծ փոքր։ Գումարի չափ արժեքը, բնականաբար։ Սոնա, ում կարող ես ծեցել մեկ ձեռքով։ Մեկ ձեռքով։ Կարող եմ մեկ մատով ձեռքը ծեցել նույնիսկ։ Նույնիսկ եւ բայց ես չեմ սիրում ընդհանրապես ոչ մեկի ծեցել։ Ես ծեցող մարդ չեմ։ Ձեր ծափողությունները եւ իհարկե եւս մեկ հարց, այս հարցը ես կընթերցեմ, որպեսզի դեզվի սայթակում տեղի չունենա, որ ես չունենամ հետագայում խնդիրներ։ Ուրեմն այսպես։ Եթե օրերից մի օր դառնաս հանրապետության առաջին տիկին, որը կլինի քո առաջին նախաձեռնությունը։ Նախասեմ, որ հիմա մեր առաջին տիկինը շատ լավն է, ծափահարենք նրան եւ սիրում եմ նրան շատ, թողնա լինի, եթե լինեմ, ինչ կանեմ, Մարինա։ Մայեստրո, մայեստրո։ Մայեստրո ջան, ես նախ կպահպանեի մեր բնությունը, խնդրում եմ ծափարենք, որտեվ էտի շատ մեծ դեր ունի իմ կյանքում։ Այսքան ակցիաներ կկազմակերպեի։ Ես այդպեսին, մարդ եմ, այդպեսին կմտածեի եւ կանեի, առաջնահերթ կպահպանեի բնությունը, կենթանիներին չէի վնասազերծի, որ անում են սովորաբար, չար չէի տրամադրվի, այսինքն ամեն դեպքում բնությանը կօգնեի եւ իմ սիրելի կենթանիներին, շունիկներին։ Բրավո։ Բրավո։ Ծափարությունների բարեգործություն ավելի շատ կան, էլի։ Բնապահպան ծնաշակ։ Այո, բնապահպան, կենթանասեր։ Եվ վերջին 5-րդ բլից հարցը, ինչ չես անի քո հարսանյաց հանդեսին։ Կռիվ չեմ անի, ճոխ հարսանիք ճիշտա չեմ անի։ Ահա մեզ կարևորը, որ անցնի ուրախ, լավ։ Կարող է նաև ես ամուսնանամ, բայց էլի հարսանիք չանեմ։ Դա էլի չի պատահում։ Այս գեստդ գլինի շքեղ ճոխ։ Դե ամենակարևորը ինձ սազի ու լինի հարմարավետ։ Ահա։ Կարծում եմ։ Բայց դե պետք է անպայման նշել, որ գեստը հարսանյաց, գեստը մնում է հարսանյաց գեստ եւ յուրաքանչյուր աղջկա եւ ցանկությունն է, այո, այո, մեծ երազանքն է եւ ցանկությունը գրել այն։ Իսկ ես ավելացնեմ, որ 2 տարի առաջ երկչու երկհասանքում հայտնվեց մի ստեղծագործություն, որը կոչվեց Հարսի շորշ։ Մեզ մնում է թողել ձեզ երկչու հետ միասին, սիրելի հանդիսատես եւ հերոստատիտող եւ երաժշտությունը Մանե Հակոբյանի, խոսք Ավետ Բարսեղյանի, Հարսի շորշ ձեզ հետ Սոնա Շահգելդյանն է։ Վայելեք։
շուրջը հարսի, մեր թագուհու մեր աննման վառ լույսի, ջերմակ է շորդ, դու բախտավոր ես, այսօր քո օրն է անգին փես ու կողքի, ջերմակ է շորդ, դու բախտավոր ես, այսօր քո օրն է անգին փես ու կողքի, գեղեցկացել ես այսօր տասնապատիկ, աշխարում չկա քեզպես սիրուն հարսիկ, այսօր մեծ օր է ու կարևոր է, քո աչքերում հարատև շողա արևը, այսօր մեծ օր է ու կարևոր է, լինի ուրախ հարսանիք ու երջանիք, ջերմակ ջերմակ է հարսի շորը, լուսավոր է, շնորհավոր է հարսի շորը, վսակը գրխիտ բախտավոր է, դողում է հարսի սիրտը հեսահասան, արդեն շեմին կանգնած է սիրում պեսան, բարձրացնի նա հարսիկի սպիտակ քողը ու համբույժ տա։ Աշխարում չկա քեզ մեզ սիրուն հարսիկ, այսօր մեծ օր է ու կարևոր է, քո աչքերում հարատև շողա արևը, այսօր մեծ օր է ու կարևոր է, լինի ուրախ հարսանիք ու երջանիք, ջերմակ ջերմակ է հարսի շորը,
Շնորհակալություն։ Սոնա Աշագելյան, ես ստեղծագործում եմ, որ կոչվում է Հարսի շոր։ Այո, որը հնչեց մաեստրո շոուի բեմից եւ մաեստրո շոուին հետաքրքրում է, Սոնա։ Դու պատրաստվում ես արդյոք ամուսնության, որովհետեւ վերջերս Facebook-ում նկատեցին նկարներ մի երիտասարդի հետ եւ մաեստրո շոուն ուղում է իր հարցը։ Բայց մաեստրո շոուն ինչ հարցեր է ուղում։ Այ այդ մաեստրո շոուն։ Ես մի բան կարող եմ ասել։ Ես ուզում եմ չկիսվել իմ ազնականի հետ, առաջ անգամ ուզում եմ չկիսվել, թող դա մնա իմ սրտում, իմ հոգում, իսկ եթե ես արդեն ամուսնանամ, լուրջ նպատակներ ունենամ, բնականաբար ընտանիք ստեղծեմ, իմ ամենա կարևոր բանը ես չեմ թաքցնի, յուրաքանչյուր բանն էլ իմացվում է, մարդկանց հետաքրքիր է բնականաբար, դա վատ չէ, ոչ վատ է, ոչ լավ է, ասեմ, որ կամուսնանամ եւ Տիգրան ջան, բոլորը կիմանան, ես ինչ որ բաներ չեմ ուզում պահել ինքսի մեջ։ Մեզ չմորանաս հրավիրել հարսանյանց հանդես, այսպես։ Բնականաբար չեմ մոռանա, բնականաբար չեմ մոռանա եւ ձեզ անպայման կդգրկեմ։ Եվս մեկական ձեր ծափորսները Սոնա Շահգելյան։ Հայաստան աշխարհի մասին բազմաթիվ երկեր կան, բայց կա մի երկ, որ մշտապես հիշեցնում է մի անուն այն մեր սրտերում կմնա Հավերժ Կենթանի ու Լուսավոր։ Խոսքը Արամ Ավաքյանի եւ Սրբուհի Ստամբոլցյանի Հայաստան երգի մասին է, որի առաջի կատարողն էր Հայաստանի լավագույն ձայներից մեկը մեր բոլորի կողմից շատ սիրված երգչուհի Վարդուհի Վարդանյանը։ Մոսկվայում եղավ մի գեղեցիկ մրցույթ, տարվա երգ, տենց էր կոնչվում, 2004 թվականին նշեմ նաև, որ կատարեցի Հայաստան աշխարհ երգը Կենթանի հնչողությամբ և ստացա երկրորդ մրցանակ։ Դա չմոռանամ և այնուհետև ես ընդգրկեցի այս գեղեցիկ երգը իմ երգացանկում, բնականաբար լավ երգչուհի, լավ կատարում, շատ սիրում եմ նրան, շատ, և ասեմ, ես յուրով եմ իմ ձևով եմ մոտենում և միշտ այս երգը երգում եմ Կենթանի։ Իսկ նորալիք մրցույթում հենց ես եմ որոշել, որ պետք է այս երգը ներկայացնեմ, հենց կոնկրետ այդ լուրջ մրցույթին պետք էր այդպիսի երգ։ Ես եւ իմ մայրիկը, իմ ընտանիքը ինձ ոչ մեկ չի առաջարկել, չի օգնել, որովհետեւ երգերի հարցում ես կարողանում եմ ընտրություն կատարել։ Անկախ ես։ Այո, եւ ընտրել եմ ինքս։ Երաշտություն Արամ Ավաքյանի, խոսք Սրբուհի Ստամբոլցյանի, Հայաստան աշխար։ Come, have me high.
վառել այս սողում եկից անուն տվել եմ հարազածուր պայ եմ իմ հարազածուր պայ ես ինչ մեզ ես ոչ են հայրեն իմ հայ հայ կարեր հայ կարչեր անգամ ծամ Սոնա Շահգերդյան։ Եվ իհարկե շնորհակալություն հայտնենք այս գեղեցիկ երեկոյի համար։ Ձեզ նույնպես շնորհակալ եմ շատ։ Շատ լավ հաղորդում է շատ դրական լիցքեր ինձ հաղորդեցիք, երաժիշտներն են շատ լավ գեղեցիկ միջավայր, հանդիսատեսն է շատ լավը։ Ես շատ գոհ եմ, շատ շնորհակալ եմ։ Իսկ այս ջերմությունը գալիս է նրանից, որ նույն հանդիսատեսը քեզ շատ սիրում է։ Բնականաբար, որ փոխանցում է այս ջերմությունը։ Կրկին ծափարությունները Սոնա Շահգելդյան։ Սոնա Շահգելդյան։ Մի ապաշնոր երգահան իր ստեղծագործությունները համառորեն ներկայացնում էր մաեստրո Ռավելին։ Եվ ահա մի օր նա ներկայացնում է իր նոր տետրակը եւ ասում. Մայեստրո, ահա իմ նոր վերջին ստեղծագործությունս։ Վերջին գործդ, վերջին ստեղծագործությունը, բացականչում է Ռավելը, շնորհավորում եմ։ Եթերում Մայեստրո շոուն է, կհանդիպենք։ Կհանդիպենք։ Հաղորդման գործընկերն է Վիվալդի հոլը։ Ռեստորան Վիվալդի Ցուցադրման հովանավորն է Պերոս ապրանքանիշն իր մաքրող միջոցներով Պերոս լայն ընտրանի նուրբ եւ բնական հոտերով լվացքի փոշիներ բոլոր տեսակի հագուստների համար խոհանոցի ինչպես նաեւ մանդրահատակի եւ սալիկների համար փայլեցնող հեղուկներ յուղի հետքերը մաքրող հատուկ նյութեր եւ ամենակարևորը հատուկ լաբորատոր փորձակնությունները ապացուցել են որ Պերոսը համապատասխանում է ISO միջազգային ստանդարտին Պերոս, որակը գնից բարձր։ Երբ փորձեք, կհամոզվեք։ Պերոս, կատարյալ մաքրություն ձեր բնակարանում։ Հաղորդման գործընկերն է Lulu Lux Boutique։ Lulu կանացի մասնագիտացված խանութն առաջարկում է երեկոյան եւ արսանեկան ինքնատիպ շքեղ սկեսներ ներփաճաշակ կանանց համար։ Lulu-ն ներկայացնում է ամերիկյան Giovanni, Fabiani, La Femme, այժմ արդեն աշխարհահռչակ Meiji Sotero բրենդի միակ պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Lulu, եթե նախընտրում եք փայլն ու շքեղությունը, համեցեք Մաշտոցի 48։ Lulu-ն սպասում է ձեզ։ Հմուտ վարսահարդարներ, անթերի սպասարկում, անկրկնելի կերպար եւ նոր իմիջ։ Ֆավորիտ գեղեցկության սրահ, գեղեցիկի կերտման նախընտրելի վայր։ Հասցե Մովսես Խորենացի 8։